Իսկ կաստինգը ո՞նց ա եղել։ Վայ, ախպեր։ Շատ լավն է։ Շատ պատմեց, պրծավ կաստինգը, վայ։ Չի ուզում պատմի, էլի, այտենց։ Որ տունը նստած նայեմ, եմ, որ անկեղծ ասեմ, այս դեպքերը, էս ամեն ինչը որ ելնում է, էլի դե աչերիդ նույն ձեր հերթական կինոներն եմ նայում, ընկեր։ Ու իմ ծառայությունն եմ հիշում, որ ամեն կերպար տեսել եմ իմ ծառայության մեջ, Համբարձումի կերպարն եմ տեսել, ընդ Ժանի կերպարն եմ տեսել, ախպեր, սաղի ընդհուպ քո կերպարն եմ տեսել, հա, տենց մեծ մարդ ա, էլի, չգիր, ինքն ա չաստում, էլի, սենց, ասենք, քո պես օֆիցեր եմ տեսել, չսիրվող, էլի, որ չսիրեմ, բայց դե, այդ ծառայության մեջ ինքն էլ ինձի տանել չի կարացել, էլի։ Ու սաղ կերպարները որ դենում են, բան, կանչում են, ես էլ շորտիկով, պլեչիկ մայկով, ապելսինը ձեռս։ Դե էդի շատ տնես նիզապն են կանչում ինձի, ու պատկերացրում նստած եմ, ու ինձ զանգում են, ոչ եմ բանակում մի բան, մամա արև, ասում եմ, մի հատ է կրկնեք, ինչ եք ասում։ Բա բանակում մի բան տեղիցս ոնց սկել եմ շորտիկ մայկով շուտ ձեր մոտ։